Գիգրաշեն, շրջանի բացարիք գեղեցկություն ունեցող գյուղերից մեկը։ Լայն ու գեղեցիկ փողոցներ, շարք-շարք դասավորված տներ, հրաշագիներ եւ օրվահացը քրտնքով վաստակող աշխատասեր բնակիչներ, ովքեր 1830-ական թվականներին գաղթել են Արևմտյան Հայաստանից եւ շենացրել հայ մայքը։ Գիգրաշենի նախնիները գաղթել են Էրզրումի նահանգի Աշունի գյուղից։ Գյուղի անունը ծագում է հայկական ջիգր և շեն բառերից, որը նշանակում է առաջի մասը վրեժ, երկրորդ մասը գյուղ, այսինքն թարգմանաբար ստացվում է վրեժագյուղ։ Այս ինչ կվերաբերվի գյուղի հիմնադրման մասին, ապա գյուղացիները կախտել են Էրզրումի նախանգի Հացիկ և Արշուն գյուղերից 1930 թվականին, կախտելով եկել են սնական շրջանում Ախալցիխե, որից հետո մարդիկ տեղանք որոշելու համար խմբերով, ասենք մի, երկու, երեք, չորս ընտանիքներ շրջակայել են այս ճավախքում և եկել մեր պապեր, այսպես ասած, այստեղ են հարմար գտել և այստեղ էլ հիմնադրել են իրենց գյուղը։ Հենց ներկայումս մենք ունեցել ենք, դերդերել են ունեցել, ժողովրդին հետ եկել է, նա հիմա թաղված է Կլտե գյուղում, Ախալցիխայի շրջանի Կլտե գյուղում, որ նոր համարվիրգը Պողոսյանների տոհմից է եղել։ Եվ այստեղ հիմնադրելով գյուղը, գյուղացիները սկսել են հետզհետե շատանալ։ Սնական շրջանում ասենք 15-20 ընտանիք են եղել, հետագայում տեսնելով տեղանքը լավ է, հետզհետե գյուղը շատացրել են, մեծացրել են։ Հիմնականում նախնական այդ գյուղացիները զբաղվել են հողագործությամբ, անասնապահությամբ, ուրիշ այստեղ մրգատու այգի ծառեր չի եղել, որ ասենք ուրիշ բնակավարով է զբաղվել։ Գիգրաշեն գյուղը Փարվանագետի ձաղափի բնակավայրերից է, այն ունի բազմադարյան պատմություն և հանդիսանում է ջավախքի հին պատմական գյուղերից։ Գրավոր աղբյուրներում գյուղի մասին առաջի հայտնի վկայություններից մեկը թարգմանվում է 1595 թվականով։ Մտնեմ իզ միջգետը, մի հանդլողանամ, մեր գեղի ջուրը խմեմ, սիրտս հովանա, ընկերներիս հետ քեֆանեմ մինչև առավոտ, Ջիգրաշեն իմ հարազատ, գալու եմ քեզ մոտ, ընկերներիս հետ քեֆանեմ մինչև առավոտ, Ջիգրաշեն իմ հարազատ, գալու եմ քեզ մոտ, ջան ջան Ջիգրաշեն քո ցավը տանեմ, ջան ջան Ջիգրաշեն կարոտ կքաշեմ, ջան ջան Ջիգրաշեն առաջ երտին շնորհակալություն կհայտնեմ Փարվանա հեռուստատեսության կոլեկտիվին, նման միջոցառումներ կազմակերպելով գյուղական շրջաններում ժողովրդին հետ հանդիպումները շատ տակովելի քայլ է։ Ես իմ կողմից, իմ մեր հասարակության անունից շնորհակալությունը կհայտնեմ։ Գիգրաշենցիների հիմնական զբաղմունքը գյուղատնտեսությունն է, մասամբ փողագործությունը։ Մեծերը հիշում են, դեռ նախորդ դարից իրենց գյուղը հայտնի է եղել բանջարաբոստանային մշակաբույսերի աճեցմամբ։ Գործության ժամանակ կյանքը ասեմ, որ շատ ուրախ էր ու հետաքրքիր էր, ունեինք դաշտային աշխատանք, իմից այլոց շրջանի մեջ առաջին անգամ բանջարակուլտուրային բույսերը մեր գյուղում են աճել, ունեցել ենք պամիտոր, վարունգ, նոր տուրնեպս, դրանք շաղկամ, գազար, ունեինք մեծ հողը տարած, որտեղ պոստան, այսպես ասած, որտեղ որ այդ կուլտուրաները աճել էին, նույնիսկ վաճառում էին շրջանի մեջ կաղամբ, հետագայում հիմնադրվեց այգին, մրգատու այգի, 1949 թվականին հիմնադրվեց Գետի ափին հիմնադրվեց այգին, ու շատ հոյակապ խնձորներ, ուսնիկը նույնիսկ շրջանը ներկայացնեինք վաճառքի, տոնավաճառի։ Աշխատում էին գործությանում, կարտոֆիլի մշակումներ, հիմնականում հացի մշակումներ, շատ սերով ժողովուրդը մասնակցեինք։ Կյանք ասես, կարծես թե տեղ ուրախ էր, տնից դուրս էին գալիս, կանայք զբաղվում էին ու չարչարվում էին, մի մասն էլ ասենք ֆերմաներում էին աշխատում, աշխատանք հիմնականում կար, շատ քիչ ասենք ընտանիքներ կային, որ ասենք մասնակից չեն լինում այդ աշխատանքներին։ Գյուղացիքին չոր դիգի զբաղվում, մալ է, ավրանք է,
Cartoțamile, havachile. Care nu am sensul, nu am scăzbin. Țanecă, varec țanecă. E tot că spasink. Havacman. Երբեմն տարածված արտագաղթը կարծես կանգ է առել ջիգրաշենում, սակայն կան ազգություններ, որոնք այսօր այլևս չկան։ Այսօրվա տվյալներով գյուղում ապրում են մոտ 800 մարդ և 32 ազգություն։ Հան, ուրեմն գյուղի բնակչությունը մոտ արավես, ցեզ ասեմ, 1973 թվականի մարտահարմարի ժամանակ մոտ 1730 մարդ էին բնակվում գյուղում։ Մոտ 30-35 ազգություն էին։ Այսօրվա դրությամբ նորից 32 ազգություն կան համալրվել է, բայց դրանից առաջ 20 ազգություն արդեն գյուղում գոյություն չունին, վերացել են, չկան, 20 ազգություն ունեցել են, ասենք Թորոյաններ, Հակոբյաններ, Սարգսյաններ, Խաչատրյաններ, որոնք որ գյուղում այլևս չեն, կարող է, ծերունդներ ունին, Ռուսաստանում է, արդերգրում է, բայց գյուղում գոյություն չունին, ոչ շունչը կա, ոչ էլ բանը կա։ Հետաքրքիր է Ջիգրաշենի առօրյան։ Փոխվել են ժամանակներն ու նախասիրությունները։ Այսօր շրջելով փողոցներում չտեսանք երբեմնի մեր տեսախցիկով ֆիքսած տեսարանները։ Փողոցում խաղացող երեխաների և հայկական նարդի շուրջ վիճող մեծահասակներին։ Սակայն մի բան մնացել էր նույնը, դա մարդկան ջերմությունն է։ Ջիգրաշենցիների կյանքը չի փոխվել, նրանք մնացել են նույն բարի, հյուրասեր և հայրենասերը։ Սուբայգիներով և անդարներով, Սուրբ Տիգաշենի սորաղոտներով, Կաբրեստարե տարդու միշտ ավիջան, Արվանագետը քեզ միշտ օրորան։ Կաբրեսավիջան դու միշտ արդար, Արվանագետը քեզ միշտ օրորան։ Իմ այրենի գյուղ դու իմ օրորան, Քո զավակների վերջին անգրվան, Հավեշ դու կապրես հարազատ իմ շեն, դու իմ ձնեն թավար, դու իմ Ջիգրաշեն։ Հավեշ դու կապրես հարազատ իմ շեն, դու իմ ձնեն թավար, դու իմ Ջիգրաշեն։